Արդեն երկրորդ երեկոն է, ինչ կիսաբաց լուսամուտների տաղավարում շարունակվում է Սարդարյանների թրիլլերը։ Դավաճանությամբ, դանակահարությամբ, միմյանց հանդեպ մեղադրանքներով ոչինչ չի ավարտվում։ Այս երեկո նոր սարսափելի մանրամասներ կլսենք ընտանիքի մյուս անդամների, նրանց փոխհարաբերությունների և այս ընտանիքում մեծացող երեխաների մասին։ Ի վերջո, դադարելու են արդյոք բռնություններն այս ընտանիքում, ով ումից ինչ պահանջներ ունի, մենք դեռ կիմանանք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Սարդարյանների թրիլլերը 2 կիսաբաց լուսամուտներից ներս։ Շարունակելու համար ես ուզում եմ ևս մեկ անգամ լսել ձեր եղբոր աղջկան, Լուսինե Հովանիսյանն է կրկին եթերում, լսենք դրան։ Ամեն օր խմած, գիշեր ցերեկ խմած, ինքը ստոման նորմալ մերը չի կարա հղի, իր երեխուն վնաստա խմի։ Սկսենք այտեղից։ Իրանք ալկաշ բառից բուն իմաստով։ Ես չգիտեմ, իրանք վաղուցվանց են, այս վերջի մի քանի տարին մի հատ երեխա ունեցավ, մահացավ, չգիտեմ ինքնապաճառել է, թե իրոքից երեխեն հիվանդեր մահացավ, այդ մենակ ինքը իմացավ, դրանից հետո իրանց տունը սաղորոծեց ջարդ, կռիվ Դավիթ, մենք դաժե գնացել ենք օգնություն էին ցուցաբերել, որ իրանք ծեծ են, վերջում է մեզ են անպատվել, դուրս արել տեղից, օրական այլ այդ երեխեն, հետո ասեց իրանց պաճառովը, հետո նոր բանից պարզվեց, որ ինքը ստորագրություն ա տվել հիվանդանոցում, որ չի պարկում, երեխուն ինչ էլ ինքնա տեր։ Իրանք ադեկվատ չեն, որ կբերեք ստուդիա, խնդրում եմ, միանտ իրանց խմածությունը կչափեք էդ իրեքին էլ, Կարենին էլ, Սոնային էլ, այն մեկին էլ, իրեքի վրեն էլ, հոտված կա, մեկը մեկի վրեն գրել են, Սոնայի վրեն միլիցայի աշխատողի վրա բեզի, նա շփե, էդ իրա գործ, իրա վրեն ա, սպասում են երեխեն ունենա, նոր բան անեն, գործը ընթաց կտան նորին, աղի վրա բողոք կա, մի քանի օր առաջ գնացել է բողոք էլ անե իրա, տեքրը չգիտեմ ինչ հոսեցյան իրա, Տիկին Սոֆիա, արձագանքելու ոչինչ չունի, լավ չեմ զգում ինձ ես, մի ռոպե մի հարցամ, ինչի եք վածգում, որովհետև ճշմարիտ է, թե որովհետև ճշմարտություն չկա, հələ մի հատ իրան հարց տվեք, կներեք, որ բարձրաձայնում եմ, ես հավատացյալ եմ, ես վերև Աստված ունեմ, դուք իրան ասեք, ձեր սեփակ անը երեխուն դու ու քուրդ, ում վրեն եք ծախել, դու գնացիր երեխուդ ծախած այդ փողով, սիրածների թե բան, Սեյվան, ես իմ ինչ Այդ ինչքանով էր վաճառել ընդամենը Սեյվան կարասան գնան։ Այդ երեխուն իր Կարոլինա է անունը, չգիտեմ ինչ, հա Կարոլինա, ծախեց արդ երկրից դուրս, այդ երեխու տեղը ինքը չգիտի։ Ըստ Դատալեքս համակարգի դատախազության մեղադրական եզրակացության, ձեզ վերագրվում է հետևյալ արարքը. Ձեր ձեռքի մեջ գտնվող բենզինը շշի մեջ լցրել եք ոստիկանի վրա, հետո ոչ չեք վարել, այլ հարվածել եք ոստիկանի կրծքավանդակի։ Հարվածել եմ ինչի համար, մի ռոպե եք ես ասեմ, ես գժվել եմ, ես իմ թևերն եմ փոխել, ես ոչ ադեկվատ մարդ եմ, հարց եմ տալիս, եղել է, թե չէ, չեմ ասում ինչի եք հարվածել, թե չէ։ Ես այդ դեպքում եմ, արև, որ իրանք ինձ օգնություն ցույց տի, իմ երեխու գնացել էր։ Բենզին ձեր 17 տարի մենք ամուսնացած ենք, ես որ տես բան իրա հասեին տենայի ամուսինն եմ, 100% ես այն մարդն եմ, որ իրա հետ չէի ապրի։ Ինչպես ստացվեց, որ բա ձեր եղբոր կինը հարաբերությունները իր ամուսնու հետ պարզեց վերջացավ, անցավ ձեր կնոջը, ինչն է, ինչ չեն կիսում նրանք կամ դուք էլ հետը։ Ճիշտ ասած, դա իմ համար զարմանք էր, ես տենց բան չէ, որտեղ իրան միշտ մենք ընդունել ենք նորմալ, ու մասին որ խոսնա, անունը չեմ էլ ուզում տամ։ Անհանց ենք ընդունել, որ որպես իմ աղբուր կնիկ, բաներ էլ եղել, դաժե իմացել ենք, աշկենք փագի, ասել ենք աղբերս ոչինչ, ստեղ չի Ռուսաստանա։ Սոնան հարբեցող, իրանք մարդու կնիկ ամբողջ օրը խմած են, իրանք ամեն գիշեր, ամեն իրիկունը տե տուր դմփոց, պատերազ, թաղայինի վրեն հենց հիմա Սոնայի վրեն գործ կա բացված, Սոնան իր վրեն հլը միա թևերը բացեք, սաղ շռամներ ա, հենց մարդու կնիկ իրար են ծեծում, բռնում ա իրան փրթում ա, իմ Սոնայի հարբեցում շատ լավ ա եղել, են որ իրանք իմ տոմը քանդելու ման են եկե, բայց ես էլ ինքս հետո իրանց հարգել եմ որպես տեյքեր, չէ՞ ուրանդ է տեյքեր, միա խի արելի կարելի ասել, ես բաժանվել եմ գիտես ինչի խաչ
Աթեն, ես միշտ այդ ապրել եմ, ոչ իստեց ու ջարդում եմ ապրել մի օր լավ նյութը, ես եմ երեխ եքի խաթը։ Իրա դու սնգած քուրը, հաշում էր մարդու սաղորը տան միրան ստները, ալկաշ միատ ալկաշ մետ ալկաշ ծիրասների մոտ բերում ինչ հասես անում այդ երեխեքի մոտ։ Իրենքը դաժը հոտված են ունի բրեն, որի անիմ քրոջ ուզեցել են բրնապար է։ Սոնայի մոտ էլ կա տես թուղթ, որ Սոնան բանա հաղմասա տվե իմ ամուսնուն, որ ուզեցել է իրան բրնապարի։ Աղբերը դե ոչ մի բան անի, աղբերը ուղղակի աշխատում է, աշխատարակի ոստիկանություն ճշտեք։ Ոչ թե մարդը կնգան։ Նախ եւ առաջ մենք փորձել ենք իրավիճակը պարզել թաղի լիազորից։ Թաղային լիազորը Իգնատոս Եղիազարյանն է պատմում իրավիճակը մեզ։ Շատ վատ ընտանիք են, շատ վատ էլ խնդիրներով են։ Ամբողջ օրը կռիվ ու պատերազմա, այդտեղ ամբողջ օրը հայ հոյանքներ վերջի աշճանի, խմում են կռիվ են անում։ Երկու անգամ գնացել եմ, ինչ պետք է իրաց զգուշացնել եմ, որ չի կարելի սա բնակչություն աստեղ ապրեմ։ Վերջի այլանդա քոստերի ասում է, խմա թե չի խմա, բայց որ ընտանիքում նորմալ հարաբերություններ չկա, կին տղամարդ դա փաստ է։ Նրանք որ պատերազմ են անում այդ ժամանակ, որ դուք կարող լսեք, թե ինչ են իրար ասեմ, թե երկու աղբեր, թե քերի եկան, թո ես ինչ գիտեմ, ընդի մարդ ու կնիկ, ես ինչ գիտեմ, քենի զոնքած, թոպենել եմ ընդեղը, նանդեղից ախմում, նրա հետակրվում, նանդեղ խմմա, կալիսասար հետակրիվ անում, քանի անգամ առիթը հեղել, ինձ էլ կանչել են, ես չեմ գնացել, որտեղ ես գիտեմ ընդեղ այդ հալուկ տեղ չի, միլիցեքը հավաքել են, Միլիցեքը հավաքել են, մեծ քերոջ։ Ես կտտեմ, որ դրանք այդտեղից մակարում են, որ չգիտեմ ուր տանեն դրանք, որտեղ տանեն, որտեղ է տան դրանք, ապրեն, որ իրանք ստրսեվորեն մարդկային ձևով։ Այդի մարդկային ոչ մի բան չկա այդտեղ։ Պարոն Դավթյան, պարոն Նուրի։ Զարմանալի չի, ում անունը տվեցի, պաշտոնյա լինի, ԴՀԿ-ից լինի, ոստիկանությունից լինի, դուք բոլորի ասում եք, մեկը մյուսի սիրածն է, մեկը մյուսի սիրածն է։ Ճիշտ ասած, պարոն Մուրադյան, այդ ձեր հարցը, որ դուք բարձրացնում եք, կարող է այդպիսի վարկած լինել, ինչու՞ համար, որովհետև այդ բոլոր պաշտոնյաները, որ խոսում էին, եւ մենք որ լսում էինք նաեւ մյուս կողմին, նանց լեքսիկոնը, բառապաշարը, կներեք վիրավորական արտահայտությունները, չեմ ասում, բայց հետաքրքիր է, որ լիազորը այն կողմի մասին որևէ դիրքորոշում չի հատ։ Դա կասկածելի է, արժվազը։ Չեք նորից դեպի ինձի մտանում, ես չեմ հասկանում, գիտեք, հիմա ես մարդը տանը Պարոն Նուրիջան, ձեզ եմ հարցում տարածաշրջանում բոլորը միմյանց սիրեկաններ սիրում, միայն դուք եք 4-ը ցենտ բարոյական, դա աբսուրդ է։ Եկեք լսենք Լիաննան ինչպես անդրադարձավ այդ թեմային։ Ինքը որ նորմալ կնիկ կլինի, այդ երեխեք անգամ դպրոց չեն այթում, այն իր մեծ աղջիկը Սոֆիայի դարել է տան կնիկ, Սոֆիան ամբողջ օրը պարկած է այդ երեխեն, այն փոքրին պահեց, մեծացրեց, ուրեմն ինքը ամբողջ օրը խմած է, թե մի հատ կնիկ գիշերները խմել չէին կարող, որքի կաննի այդ երեխեք ամսվա մի քանի օր դասի են մնացած, որ նման հայտարարություններ մի արի, հա, ուննու Մագալենը ասում է, այդ երեխեն դաժե դպրոց էլ չի այթում, նարեն իմ երեխու դասանից ա եղել, ես թողել եմ եկել եմ ստեղ իմ երեխեքը դպրոց են գրած, իր անդեղի դասեկա զանգում Սալյաննա ջան, ի՞նչ կնի, խնդրում եմ Սոֆիայի համար տվեք, այդ երեխեքը օրերով, շաբաթներով դաս չեն գալի, հասկանամ ինչի։ Սոֆիան ամբողջ օրը խմած է, ըտե մարդ չկա, իր ամուսիններ ոչ մի բան այդ տան մեջ, առավոտից այդ մտղեն այդ աշխատում է, ցեմենտի բան աշխատում օշական գյուղում, ինքը խելոք է, խմում են, իրար հետ ծեծում ջարդեր, բայց ինքը որպես եթե չխմեն ընտանիքի հայ շատ լավ մարդ է, ինքը իր երեխեքին բերի, կառնի, կերցնի, տենց է էլի, բայց որպես տան տղամարդ ինքը դա դեր չի խաղում, ըտե Սոնան ոնց ասի է, տենց է, ինքը դες տղամարդներին չի սիրում, ինքը Պաշտոնավոր դղամասնացած բան չունեմ, ես այս մարդուն չեմ ճանաչում։ Ես մի հատ բան եմ, դուք արտահայտություններ արեցիք այս ընթացքում, թվում է թե այս հաղորդաշարից հետո պետք է լրացուցիչ լարվածություն դրսևորվի։ Բախրինց, այնտեղ էս բարարիչը խփում է, հերթել էս, ես չգիտեմ ինչ անեմ։ Դուք նամանավատ որ ձեր նկատմամբ կամ մեղադրանք,
առավելի եւս, խնդրում եմ եղեք ավելի զուսպ։ Ուղղակի մենք ձեզ դա խորհուրդ ենք տալի, չփորձեք լարել հարաբերությունները։ Եթե մյուս կողմը անգամ ձեր հասցեին այնպիսի փաստեր է բերում, որը իրականության հետ թեկուզ ձեր կարծիքով ավելի չունի, դա չի նշանակում, մի բան մի կետում համաձայնեցին երկուստեղ, որ երեխան մնում է տանը, ասում եք, բա ինչ պիտի անի, պիտի օգնի, ես հիվանդ կին եմ, այդ արտահայտությունը հաստատ ես լսեցի առնվազն։ Ինչու երեխան դպրոց չի գնում։ Երեխան գնում է, կարակ զանգեք իր տնօրենին հարցնեք։ Ներեգություն, դուք պնդում եք, որ երեխան դպրոց գնում է։ Հա, իմ երեխան։ Զանգեմ տնօրենից հարցնեմ։ Զանգեք։ Կարող եմ զանգել փող տնօրենին։ Զանգեք, եղել է հաճախակի, որ երեխան չի գնացա, ես որ վատ եմ եղել, դեղորան կսեմ։ Հիմա բացատրություններ մի տվեք, ասացիք երեխան գնում է դպրոց։ Զանգել ենք, ճշտել ենք։ Աշտարակի թիվ 1 հիմնական դպրոցի փող տնօրեն Թամարա Սիմոյանն է մեր հարցերին պատասխանել։ Մարգարիտային շատ խնդիր ասած տեղը Մարգարիտային զորով ենք բերում դպրոց, շատ դժվար է գալիս, շատ տնօրենի ջանքերով, ուսուցիչների ջանքերով, հա, որ երեխան չզում դպրոց, կուղակի չեն ուղարկում, այդ երեխան շատ սիրով կգա դպրոց, գալուց հատուկ ինքը ներկայանում է մեր այդ ուսումնադաստիարակչական գծով փող տնօրենին ներկայանում, որ ես այսօր եկել եմ ու շատ հաճույքով ակալի, ոնց որ իրանց ավելի շատ մաման է, որ երեխեքին չի ուղարկում, մամային որ ցանկում ասում եք պիտի Մարգարիտան անպայման դպրոց գա, խոստանում ատմա, վաղը վաղ անպայման գա, այսօր ասում է հիվանդաջելություն ունի, խնդիր ունի, ինչ որ բան ասում, գիտեք մենք որտեղ ենք ապրում, ենք համ դժվարա գալը, այսպես պատճառաբանում է հիվանդա գրիպա, որ ուղարկեմ, որ գա այդ մյուս երեխեքին, որտեղ ենք ապրում, ենք հեռու, ասես լավ, մենք մոտակա օրերը ձեզ հյուր կգանք, այդ օրվանից երեխան գալիս է, դոմինիկի մեջ 10 հոգով ապրում ենք, մի փոքր փեճա, ոչ մի հնարավորություն չունեմ, ամոթ էլ ասել, որ տեղ չունեմ, որ ես այդ երեխեքին լողացնեմ, չկա հացուս, վախտեք ասել, ոչինչ չկա, ես իրան սաղ բացատրեմ, ասել ինչ չկա, ու մեր լիթերնոտ տեղը փակվում է, մենք էլ իրավունք էլ չունենք, հնարավորություն էլ չունենք հետաքրքրվելու տարածքում երեխա կամ մնացելը մենք չենք կարող ընդունենք, այդ երեխեքը պիտի գնան ուրիշ դպրոց, այն մյուս երկուսը գալիս են, ոչինչ էլ այտենց Մարգարիտային նման չեն, բայց չեմ ասի շատ լավ են հաճախում, դե էլի մի երկու հաճախում են։ Դուք ճշմարտությանը փորձելու եք ուղիղ նստել ու նայել։ Ունեք խնդիրներ, եթե ընդրեք դա ֆինանսականն է, սոցիալականն է, գուցե առողջականն է նաև, խմիչքի չարաշահումն է։ Շարքը կարող եմ շարունակել։ Ինչ որ մեկը ընդունելու եք խնդիրներից։ Փող տնօրենը շարունակեց մեզ այդ զրույցը, նույնիսկ նրանք քայլեր են ձեռնարկել, տեսուչ են ուղարկել այնտեղ, որպեսի երեխային բերեն դպրոց։ Լսեք մանրամասները շարունակության մեջ։ Տիկին Թամարա Սիմոնյան, Թամարա Սիմոնյանն է եթերում կրկին։ Ագրեսիվ մայր, չգիտեմ, հիմա ինչով պայմանավորված դա։ Ինքը ոչ թե եթե երբոր ինչ որ բան ենք ասում իր երեխայի վերաբերյալ, ինքը փոխանակ մտածի ոնց այդ խնդիրը լուծի, սկսում է հազար ու մի մեկին մեղավոր գտնել, պատճառ գտնել, ասենց այս կարգի անթադ զգուհությունը շրջապատից է, երբեք ինքը իրան որևէ հարցում մեղավոր չի ճանաչում, չի մտածում, որ կարող է իր սխալի հետևանքով է, որ իրան ընտանիքում ինչ որ խնդիր կա, ծնողը անհանգստանում է, բայց իր անհանգստությունը ես չեմ տեսնում, որ իր օգուտ երեխայի լինի, դե մենք աշխատել ենք իրանց հետ, ասենք իրանք նաև հաշվառված են մարսպետարանի համապատասխան բաժնում, տես չի, որ իրանք մոռացված մոռացության մատմած է ընտանիք են, այդ մանկական տեսուչ մենք ուղարկել ենք իրանքին, կարող է պաշտոնական չեն գրանցել, բայց ուղարկել ենք, մանկական տեսուչին խնդրել ենք կծված մեր դպրոցի կծված տեսուչին գրել ենք, նույնիսկ իրան միշտ վերում ենք դպրոցում, ասենք գրում է, որ այսքան տեղյակ են, որ իմ երեխան այսքան պարտավորագիր է, գրում է, որ ասենք իմ երեխան այսքան ժամ տեղյակ է, որ այսքան ժամ բացակա ունի, խոստանում եմ, որ այսու հետ եւ այլն, բայց էլի նույն ձեւի ես չգիտեմ, համենայն դեպս ես գտնում, այտենց վստահ չեմ, որ այդ երեխաները եթե ընտանիքում չլինեն, իրանց համար ավելի լավ կլինի, ես չեմ ուզում որևէ մեկին լսել, բացի կանից Կարեն, ավելորդ եմ համարում ձեր կնոջը որևէ հարց տալը, մենք ումից լսեցինք, լսեցինք նույն պահվածքը, այն ինչ որ ձեր կինն էստեղ ցույց է տալիս, մեղադրելով բոլորին այն բոլոր հարցերին, որոնք մենք բարձրաձայնում ենք, դուք տեղյակ եք, որ ձեր երեխաները դպրոց չեն գնում։ Տեղյակ եմ, որ բաբշե չեն այդում, հա, տենց։
Չէիք լսում փոխտնօրենն ինչ է ասում։ Բաց չէ, մենք։ Ընդհանրապես ձեր մեծ աղջիկը չի գնում այն աստիճան, որ անընդհատ կինը բացատրագրեր է գրում։ Խոստումներ է տալիս, որ երեխան հաջորդ իսկ օրվանից գնալու է։ Բարի Մուրադյան, առնվազն իմ ականջը ծակեց այն պահը, երբ որ ասես կարող եմ, մենք չենք արձանագրել, բայց ներքին կարգով տեսուչ են։ Մենք արձանագրեցինք հայրը։ Չէ, ասած չեն արձանագրել տեսուչի գնալը։ Բայց մնացած բոլորը արձանագրությունները կան ասում։ Բայց ինքը բավական դրոշ չի տալը չի լինի։ Աշտարակցին է, երևի ձեզ այդպես դիմեն։ Հա, առաջի դեպքն է, որ տնորեն փոխտնորենի դեմքով ամեն ինչը մարամասն տեղյակ են։ Տեղյակ են, բայց այնքան զուսպ են իրանց պահում, որևիցե մեկը որակավորում չտվեց, միակ զանգն էր, որտեղ ոչ մեկ իր պաշտոնական դիրքը չչարաշահեց, դուք ստեղ հենց պետք է կանգնեք, ասեք ձեր գլխին է թափվում, ի՞նչ է ձեր գլխին թափվում, ամեն ինչ ինչ որ թափվել է ձեր երեխաների գլխին է թափվում։ Բայց հանի ես հելմը ես լավ չեմ զգում։ Շարունակենք մեր աշխատանքը։ Հա, խնդրում եմ աշխատեն։ Եթե ցանկություն ունեք դուրս գալու, կարող եք դուրս գալ հանել, բայց ոչ կարծես թե ամենակարևոր հատվածում, երբ որ պիտի լսեիք ձեր մասին, սկսեցիք վատ զգալ։ Խոհանոցը, ստեղ ենք ապրում, կուխնիա, ոնց են ասում, տենց, ստեղ ենք, հաց ենք ուտում, ապրում ենք ստեղ, յոլա ենք էթում, 10 հոգով, նորմալ չի առաստաղը, ապրում եմ այսենց բետոնի հատակում, երեխեքս ստեղ եմ լողացնում, այսենց վառում եմ, տաքացնում եմ, օրը մեկին լողացնում եմ, ստեղ ես եմ քնում, կիսուրս, մեկ էլ մեծ աղջիկս, ստեղ քնում ամուսինս այն փոքր աղջիկի հետ, տղուս հետ, ստեղ քնում է տատիկս, ես էլ այդ բաներն էլի վեշերն է, որ դնում ենք ստեղ, ամուսինս էլ ստեղ է քնում, ընդհանուր մի հատ տեղ ենք բացում, քնում ենք, չկա տեղաշոր, ոչ մի հատ հնարավորություն, որ ամեկս մեր տեղը գտնենք, հեսա կաթում աստեղից, լագան եմ դնում ստեղ, մի կերպ դարոշկա բան մաքուր դրել եմ, հիգենան ես մաքուր պահում եմ, երեխեքը լրիվ ամեն ինչը ակուրատնի պահում եմ, խնդիր չկա դրա հարցում, ուղղակի ես կրշի հարցն է, այս հիվանդության հարցն է, սրանք երեխեքի իրերն են, որը որ տեղ էլ չի անում, լվանում են, բերում են երեխեքը մի կերպ տեղավորում են այդտեղ։ Այսիկ իսուրիս իրերն է, որը որ այդ տնից դուրս են իրանց հանել, իրանք եկել են մեր տան են մնում, ես իրանց ապաստան եմ տվել, այդ հնարավորությունը չունեմ էլ, բայց ինչ որ չափով բերել եմ, որ իրանք ստեղ ապրեն։ Եթե այս եթերից սկսած դուք ստոպ չանեք, չարը չխոսեք, մեծին չնեղացնեք, տղամարդկանց չտրորեք, տղամարդիկ կանանց հարգել սովորեն, միգուցե ձեր ընտանիքը կհասցնի փրկվել եւ Սարդարյան երեխաներին 1 տարի անց միգուցե կբերեք, որպեսզի հիանանք նրանց կրթվածությամբ եւ կոկիկությամբ։ Այլ ընտրանք դուք չունեք, պարտավոր եք փոխվել եւ փոխվել ներսից ու խորքից։ Վերջում ես ձեզ ընդամենը կարող եմ առաջարկել, որովհետև ես չգիտեմ դուք ինչպես դա կօգտագործեք։ Այնուամենայնիվ մեզ հետ համագործակցող բոլոր ընկերությունները եւ անհատները իրենց ուժերի սահմանում, որպեսզի բոլորը դգակ ընդհանուր հայտարարի առանց էմոցիաների, առանց իրար վիրավորանքների պատրաստ է համագործակցության եզրեր գտնելու բոլորիդ համար ընդհանրապես։ Ես հուսով եմ, որ դուք գոնե այդ օգնությունը կօգտագործեք իշահձես։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։